Պայմանավորվեցինք, չէ՞, էլ ոչ մի բան չես չափազանցնում։ Ուղղակի ասա, որ այսուհետ Arm Comedy-ն ATV-ով է գնալու, վերջ։ Երկար դադարից հետո Arm Comedy-ն վերադառնում է։ Մի քանի օր եթերում չենք եղել։ Նոր հսկայական թիմով։ Դե, մհերը մի թեթև լցվել է։ Պոզա կտրել։ Ոնչ։ Լազերային շոուներով եւ խոսող դելֆիններով։ Այս լրիվ ավելորդ է։ Լավա չասեցիր աննախադեպ եւ էլիտար։ Աննախադեպ եւ էլիտար։ Կատակ եմ անում։ Յո, վերջապես սկսեցինք իրար հասկանալ։ Մի խոսքով քաղաքական հումոր, սոցիալական խնդիրներ։ Նրանք ներկացնելու են քաղաքական գործիչներին։ Ես տենց չի ձևակերպի, բայց լավ, հմ։ Վտանգելով իրենց կյանքը, ձեզ են հասցնելու ամենաթեժ լուրերը։ Տենց բան չկա պայմանագրում, ինչ խոսում ես Arm Comedy, այսուհետ միայն ATV-ի եթերում։